նվագում անտարբեր։ Ուրախ եմ, որ իմ արվեստանոցում եք, ձեզ շատ հարգում, սիրում եմ։ Արդեն 20 տարի է քեզ ծանոթեմ, որքան ատա տեսնվեն ենք, ապրես, դու ես ստեղծել ես բանը։ Ես իմ ջուտն է, իմ ստեղծած, իսկ սա իմ անունով Մանջուտն է, որ եզակի է աշխորում, ես ուրեմն մեր մշակույթն եմ։